Իդումալիս տումարի պրոյեկտի ռոմլիս միխետույթաց աճալիս տուրիմիս դեպարտամենտի սաստումրոյպիս կոյպիս ոբյեկտեպիս ադա տուրիստուլի սագենտոյպիս շեմոցումբ Համարկ այկացիշվելի աղնիշնաս, որոմ գասուլց էլթան շադարաբիտ ռեգիոնշի սիտուածիամ կոյթրադարիս գամոստորեբուլի մենեջմետիս ադա սերվիսիս մխրիվ։ Պրոյկտիս կան խործիել է բաս մոմալից էլսած գեկ մավեն։ Դումալիս տումարից էլսաց չատարդա աջարիս տուրիզմի սետակուրորդ էպիս դեպարտամենտի սմիեր, իդումալիս տումրիս պրոյեկտի էլսաց գանխործի էլ դա աջարիս տուրիզմի սետակուրորդ էպիս դեպարտամենտի սմիեր, չուենի կուլևիս դարգից արոմատգենել էպս տրենինգ էպիս կիդև էր ծիկլց, ռոմելից մի մարդուլի է սորատի կետք են, այս նակլովան էպիպի, ռոմելից ամատույմ օբյեկտ չի դա զոգադաց պերոս գաչնդա, աղմոյի պխրած, գաղում ջոբես տես։